Հարգելի պարոն Սինանյան, չգիտեմ դահլիճում եք, շնորհակալություն եմ հայտնում գագաթնաժողովի կազմակերպման համար։ Սիրելի Արմեն, նախ շնորհակալ եմ խոսքը տրամադրելու համար։ Ես գուցե քիչ անց կոնկրետ հարցին կանդրադառնամ, հաշվի առնելով այն հանգամանքը, որի տարբերություն այսօրվա մեր 5 պարոնների ես երևի թե համեստ փորձ ունեմ տեխնոլոգիական մասով, ես կնախընտրեմ խոսել ավելի շատ գիտության մասին, քաղաքականության եւ քաղաքականությունների մասին, կարծեմ թե ինչ որ չափով դա կարող է օգտակար լինել այս քննարկման համատեքստում։ Տեսեք, ես կարծում եմ, որ Հայաստանի պես փոքր երկրները պետք է մեծ երազանքներ ունենան եւ դրսեւորեն կամք հասնելու այդ երազանքներին կամ ընդհանրապես չունենան երազանք եւ առհասարակ չիմանան ինչ բան է երազելը։ Հիմա այս համատեքստում վերջին շրջանում հատկապես Հայաստանի առջև ծառացած մարտահրավերներից հետո կա դիսկուրս Հայաստանում, անշուշտ շատ ծայրահեղացված, բայց էական չի իմ վերաբերմունքը արդյոք արժի նման դիսկուրս ունենալ, թե ոչ, այն կա։ Այն է, որ Հայաստանը կանգնած է անդունդի եզրին։ Հիմա գիտեք, եթե անգամ այդպես է, ապա Հայաստանը ըստիս եւ եթե մեր զրուցակիցները այլ կարծիք կունենան, կխնդրեմ որպեսզի հնչեցնեն, ես երկու ճանապարհ եմ տեսնում։ Առաջինը ընկնել եւ բացել թևերը ու ճախրել, երկրորդը չբացել թևերը եւ ավարտել այս պատմությունը։ Հիմա մեր նաև այսօրվա այս օրերի գագաթնաժողովը եւ այս ողջ աշխատանքները, որ իրականացվում են, ես հետևել եմ, կարծում եմ, թե այս հարցի հետ կապված մենք ունենք հստակ կոնսենսուս։ Այսինքն ես չեմ ուզում, որ միասին մենք այստեղ քննարկենք, թե ինչ պիտի անենք, ընդհակառակը։ Ես ուզում եմ, որպեսզի մենք այսօր քննարկենք, թե ինչպիսին պիտի լինի մեր թռիչքը եւ ուր պիտի տանենք դա։ Որն է մեր վերջնանպատակը որն է։ Բայց որպեսզի այս ամենը մենք հասկանանք, շատ կարևոր է, որպեսզի մենք կարողանանք ճիշտ ախտորոշել խնդիրները եւ մարտահրավերները, որպեսզի հետո նաեւ լծվենք լուծումների փնտրտուքի մեջ եւ հասնենք դրանց։ Այդ տեսեք, տարբեր են կարծիքները, իդեպ վերջերս մի առիթով ես խոսում էի, որ շատ լավ կլինի, որպեսզի մեղավորների հավերժ փնտրտուքից մենք անցում կատարենք լուծումների փնտրտուքի մեջ, որովհետև գիտեք, սա արդեն մեզ այնքան է մաշեցրել, մեր շատ քիչ մնացած էներգիան, ժամանակը եւ ռեսուրսները, իսկ դրանք իսկապես բավականին սակավաթիվ են, մենք ծախսում ենք անօգուտ բաների վրա։ Ես իմ առաջարկը հետևյալն է, որպեսզի մենք դա ճիշտ ուղղորդենք այդ էներգիան, ճիշտ ֆոկուսը պահենք ճիշտ խնդիրների լուծման վրա, բայց սա նշանակում է, որ մենք այնուամենայնիվ պիտի ախտորոշենք խնդրեմը։ Թեզերը շատ են սխալների։ Օրինակ պարոն Չոբանյանը, Հայկը այսպես յուրովի ձևով մատուցում էր տարբեր բյուրոկրատական խնդիրներ, խնդիրներ, խտրական մոտեցումներ, խոչընդոտներ եւ այսպես դրանք հազարավոր են, ցավով եմ սա ասում, բայց ես գիտեք, գուցե դա պայմանավորված է նրանով, որ վերջին տարիները ես նվիրել եմ ավելի շատ գիտության եւ կրթության ոլորտին, բայց ինչու եմ ես դա արել, որովհետեւ ես այդ խնդիրների հիմքը եւ արմատը տեսնում եմ հենց այս ոլորտների մեջ, որում կարծում եմ, թե նաև մեր սպիկերները դրանց անդրադարձան իրենց խոսքում։ Գիտեք, երբ մենք օրինակ խոսում ենք պատերազմում կրած անհաջողության մասին, հազարավոր թեզեր կան։ Բայց ես կարծում եմ, որ երկրները պատերազմները պարտվում են դրանից շատ ավելի վաղ ժամանակներում։ Պատերազմները պարտվում են օրինակ այն երկրները, որոնք դադարում են հավատալ գիտության հզորությանը, դադարում են չապավինել գիտությանը առհասարակ, չեն գիտակցում, չեն հասկանում ամբողջությամբ, թե ինչ հնարավորություններ կարող է տալ գիտությունը երկրներին ու ժողովուրդներին։ Ցավոք սրտի, մեր հիմնական խնդիրը, որ ես կարող եմ տալ որպես գնահատական եւ ախտորոշում, դա կրթական եւ գիտական համակարգերի քայքայում էր
եւ համապատասխան քաղաքականությունների ու ռազմավարությունների բացակայությունը։ Ես ուզում եմ, որպեսզի նաև այսօրվա մեր քննարկման արդյունքում հնչեն կոնկրետ գնահատականներ եւ կարծիքներ, թե ինչպես մենք պիտի այդ ամբողջը կառուցենք, որպեսզի դա սկսի բենեֆիտներ բերել նաև մեր պետությանը անվտանգությունից մինչև տնտեսություն։ Տեսեք, այսօր Հայաստանում որոշակի փոփոխություններ տեղի են ունենում, բայց ինչքան էլ մենք խոսենք նեգատիվ բաներից, ճգնաժամերը եւ արհավիրքները նաև բերում են հնարավորություն։ Ես հիմա կբերեմ դա իմ անձնական սեփական օրինակով։ 2019 թվականին ես պարլամենտի ամբիոնից ունենում էի տեքստ գիտության բյուջեի եւ գիտության ֆինանսավորման մեխանիզմների փոփոխության մասին։ Եվ նույն գրեթե նույն բառապաշարով եւ բովանդակությամբ ելույթներ էի ունենում 21 թվականին։ 2019 թվականին ցավոք սրտի նաև կարող եմ ասել որոշ իմ գործընկերների մոտ այդ տեքստերը բավական դժվարությամբ էին մարսվում։ 2021 թվականին ես անգամ կարիք չունեի ավարտել այդ տեքստերը։ Գիտեք ինչու, որովհետև ստացվեց այնպես, որ մեր հասարակությունը եւ մեր պետությունը սկսեց հույսը կապել հայաստանյան եւ համահայկական գիտական արժեքների եւ հնարավորությունների հետ։ Այդպես ստացվեց, կյանքը այդպես դասավորվեց, որ որևէ այլ սուբյեկտ, միջազգային կառույց, պետություն, ազգեր, մենք սկսեցինք հույսներս դնել բացառապես մեզ վրա։ Եվ ինչքան էլ գումար եւ ռեսուրսներ այլևս ներդրվի գիտության մեջ, հայաստանյան, ներհայաստանյան հասարակական շրջանակներում որևէ ընդվզում դուք չեք տեսնի։ Որովհետեւ դա է միակ մեր ճանապարհը, խնդիրների լուծման երաշխիքը։ Եվ ես սա ցավով եմ ասում, որովհետև շատ վատ է, երբ ճգնաժամային իրավիճակներում ես դու գալիս եւ նման որոշումներ կայացնում։ Ընդ որում 2020 թվականից հետո արդեն գիտության բնագավառում մենք այլևս չենք խոսում, որ այս կամ այն ներդրումը ռիսկային է։ Այո, գիտության բնագավառում մենք պարտավոր ենք չմտածել այդ ռիսկերը զրոյական դարձնելու մասին։ Եթե մենք առաջնորդվենք քաղաքականություններ մշակելիս, որ գիտության մեջ ներդրում անելիս պիտի ռիսկերը զրոյացնենք, մենք կունենանք այն, ինչ ունեցել ենք մինչև օրս։ Եվ այս առումով կոնկրետ օրինակներ ես կցանկանամ բերել, բայց չեմ ուզում չարաշահել ժամանակը։ Հույս ունեմ, որ հարց ու պատասխանի ժամանակ ես սրանց հանգամանալից կանդրադառնամ։ Տեխնոլոգիական մասով կրկին մեր հասարակության շրջանում, գիտեք, տեխնոլոգիա ասվածը թեև ես նշում եմ, որ բավարար չափով ինձ կոմպետենտ չեմ համարում, բայց տեխնոլոգիաները դրանք անշուշտ 20-րդ եւ 21-րդ դարում ստեղծված համակարգերը կամ սարքերը չեն։ Դա 1000-2000 տարի առաջվանից տեխնոլոգիաները կիրառվում են տարբեր ազգերի կողմից, այդ թվում եւ պատերազմական իրավիճակներում, որովհետեւ տեխնոլոգիաները դրանք հմտությունների, գիտելիքների, մեթոդների ագրեգատն է, որի հիմքում դրված է միտքը, մարդկային միտքը, եւ որի արդյունքում ստեղծվում են այդ նույն սարքերը, գործիքները, համակարգերը։ Հետեւաբար այս առումով ոչինչ չի փոխվել աշխարհում, ոչինչ չի փոխվել մարդկության պատմության, այս հազարամյա պատմության առումով։ Պարզապես հիմա ուղղակի էլ ավելի նոր տեխնոլոգիաներ, քվանտային համակարգեր, նանոտեխնոլոգիաներ, արհեստական բանականություն եւ այս առումով ինչպես նախկինում, այնպես էլ այսօր պատերազմում մարդկային գործոնը ավելի նվազ է, քան մարդկային միտքը եւ դրա տակ դրված տեխնոլոգիան եւ գիտությունը։ Thank you, Mkhitarjan. One important element that you speak of, that investments in science are always going to be risky. You're actually not going to know what the outcome is going to be is critical. And if you're trying to make an investment with understanding that you're going to get 100% on your investment, that's probably not going to activate too many people wanting to go into this. Look, this discussion about science and technology cannot but include also a conversation on security issues. And you've touched upon this already yourself, Mkhitaryan, and I want to bring Haik back into this conversation. In terms of security, Haik, can you being at this for decades now,
has there been enough investments in that space over the generations, and if it hasn't, what's the path forward? Կարճ պատասխանը ոչ է, բայց կա նաև մի քիչ երկար պատասխան, որ կուզեմ անդրադառնամ անպայման։ Նախ առաջինը շարունակելով նաև մի փոքր եւ կպցնելով նախորդ քննարկումը եւ այս հարցը, ես կարող եմ ասել, որ հաջորդ challenge-ը պետք է լինի մոռանալ օգնություն բառը եւ փոխարինել դա ներդրում բառով եւ լավ հասկանալ դրա էությունը։ Դա կրիտիկական նշանակություն ունի համահայկական օրակարգերում։ Ես վերջին հատկապես պատերազմից հետո որոշ գործընթացների մեջ եմ ներգրավված այս առումով եւ ես կարող եմ միանշանակ ասել ցավալով, որ եթե ես 1 տարի առաջ գնայի օգնության խնդրանքով, այսօր ես կունենայի այդ օգնությունը։ Ես գնացել եմ ներդրման խնդրանքով եւ դեռ ես չունեմ ներդրումը։ Սա, այսինքն ես ուզում եմ ասեմ, որ այս երևույթը, որ կարծես թե շատ པարզ է եւ բոլորը շատ լավ հասկանում ենք, ինչպես եւ բարեգործության մեջ, երբ որ ասում ենք ձկան փոխարեն կարտ տանք եւ կարծես բոլորը շատ լավ հասկանում ենք, բայց իրականում նույն թեման է։ Մենք ասում ենք, արտասանում ենք, բայց չենք անում։ Դրա համար իմ հաջորդ challenge-ը դա պիտի լինի եւ սա վերաբերում է կոնկրետ քո հարցին, Արմեն ջան։ Եվ այսօր հատկապես պատերազմից հետո մենք ունենք բարեբախտաբար մասնավոր ներդրումներ եւ նախաձեռնություններ հանուն անվտանգության, հանուն Հայաստանի եւ հայ ժողովրդի անվտանգության։ Եվ սա սրանք համահայկական նախաձեռնություններ են։ Բայց սա շատ փոքր է բավարար լինելու համար։ Ինչ է պետք դրա համար։ Դրա համար պետք է որ դեսպանները շատ լինեն։ Մարդիկ, ովքեր շրջում են, համայնք, ընտանիք եւ խոսում են սրա մասին։ Մենք այսօր այս ամբիոնից շատ է հնչել հрьяաների անունը, օբյեկտիվորեն է դա հնչել, որովհետև շատ հարցերում իրենք իսկապես ստեղծել են շատ ռացիոնալ մեխանիզմներ շատ վաղուց եւ մենք պետք է ընդօրինակենք այդ մեխանիզմները, եթե դեռևս ավելի լավը չենք կարողանում ստեղծել։ Եվ ազգային հայկական հիմնադրամը պետք է առաջին հերթին ուղղված լինի մեր անվտանգությանը։ Եթե մենք որքան ճանապարհ ենք կառուցել, որքան եկեղեցի ենք կառուցել, որքան դպրոց ենք կառուցել, որքան մանկապարտեզ ենք կառուցել, եթե այդ գումարի ընդամենը 10%-ը ներդրած լինեինք մեր անվտանգության մեջ, մենք այսօր կունենայինք ավելի մեծ հայրենիք մեր տիրապետության տակ։ Եվ սա պետք է լինի ազգային սկզբունք, դա պետք է լինի ազգային սկզբունք, ազգային պարտականություն, որևէ մեկին չենք կարող պարտադրել, բայց դա պետք է լինի ներքին ազգային պարտականություն։ Եվ վերջինը, որ այս առումով ուզում եմ ավելացնել, շահագործելու համար ժամանակը, այստեղ պետք է պետությունը մեկ պարտադիր գործիք ունենա բոլոր նմանատիպ ազգային, ռազմավարական, առավել եւս գոյաբանական թեմաների շուրջ։ Եվ այդ գործիքը շատ պարզ գործիք է, որը կոչվում է համաֆինանսավորման հիմնադրամ, matching, այսինքն երբ որ ներդրողը, մասնավոր ներդրողը իր ամբողջ ռիսկով, իր կոմպետենցիայով, իր էքսպերտիզայով որոշում է կայացնում, օրինակ $10 միլիոն ներդրում կատարել Հայաստանի անվտանգության մեջ, պետությունը պիտի ասի ես քո կողքին եմ, եւ ես համոզված եմ, որ դրանից հետո մենք 10 անգամ ավելի շատ գումար կհավաքենք եւ պետական աջակցության պետք է կրկնապատկենք եւ ավելի շուտ կհասնենք այն վիճակին, երբ որ համոզված կլինենք, որ աշխարհում չկա մի ազգ, որը որ կարող է կողել մեր սահմանը։ Շնորհակալություն։ Thanks, Hayk Jan. Good. Excellent point. I know, Vahe, you wanted to add a few things, please. Yeah, maybe a little bit of a different perspective here, because I think everybody is taking here as granted that the answer to all difficulties that Armenia is going through is technology or science, right? First of all, I'm not 100% sure.
5 years ago it was military, now it's science and technology, right? First of all, science is different than technology, and science discriminates based on data and not on belief. I'm not even sure if you can marry science with being an Armenian or not, right? Because it's questionable. But what I can say is technology certainly has to play a role, but it's not the solution to all problems. You can't just put all the burden, all the difficulties that we have just on the shoulders of technology and say like, oh, if we have this kind of technology, nobody's going to change our borders anymore. I'm not convinced that that's true. It doesn't matter how much technology you have. Right? Okay, thanks for that perspective as well. I think one element that part of this conversation is education being at the forefront of anything. Even if you're speaking about military, you're speaking about technology, you're speaking about science, without proper and competitive education, none of this is relevant. It's just a pipe dream. So I think one of the critical aspects of investment is the proper investment in education, and I don't mean education just let's just build new schools, but it is having a competitive curriculum that is modern, forward-looking, faculty, but also infrastructure with all the modern technologies. So that's one area I think that needs to be, real investment. Heike said one thing about, it's like no help but investments, and I like that. And I want to go to Yervant here. Yervant, because for the last 15, 17 years, I think your work has been around no help but actual investments. And if I'm not mistaken, and this is my own calculus, you haven't said anything of this nature to me, but you've probably invested over $1 billion in Armenia. Over these last 15, 17 years. How do you view that element of, because besides being an Armenian, you're also chief architect of a large entity. Your investments cannot be based, I'm an Armenian, I'm going to invest in Armenia. You're a public company, you're responsible in front of your shareholders and what have you. So everything that you do has to have logic to it, something defendable. So speak a little bit about this and how you build products here in Armenia, having all of these challenges that we discussed. And then one thing before you start, I want to have everyone invite for you to send your questions. I already am receiving some of the questions. We've kind of covered something in the military. I had some questions from there, but please keep your questions coming and then I'll bring it to our panelists. Go ahead, Yervant. Sure. Yes, definitely, Armen. It is an investment. It has to be looked at as investment. But it's a win-win thing, right? So while the company has to win, you want to make sure that also the employees of the company will win, also the country that they're living in will win. So in order to bring in more projects to Armenia, to bring in to hire more talents in Armenia, we need to make a case for it. Every time we start a new program in Armenia, a new branch in Armenia, such as the one we did in Gyumri in the past 2 years, and now we have a nice team growing there, it needs justification. And justification is clear. Justification is comparable to other countries. The company will grow, but would I put this team in Armenia, or would I put it in some other country? Would I put it in Europe, in India, in China, or in Japan? So we have the options, or somewhere in the US as well. We have options of putting the teams in different places, but Armenia needs to be justifiable. So as an investment, and that is not just the cost of the team, it is much more than that. It's the allegiance, it's how long they will be there, how well they produce, how well they will advance their growth. So you look at a number of things in order to make a decision whether to invest somewhere or not. But I think one of the most important investments that we did in Armenia is in building the pipeline properly. You touched on that, I touched on that, education, research, R&D, training later. It's a continuum. It's not a one-stop approach. It's a continuum. You start from school education to the university education, you continue. So what we did there is we created a very smooth process to start early on. So we have a partnership with 4 different universities in Yerevan and one additional university in Gyumri, and we partner with them and we do bachelor's, master's, PhD programs. While doing that, the guys do their internship and then they get hired and so on. So it's very smooth from the time you start your education to the time you end up working
at Synopsys or somewhere else. But that continuum is important to take into consideration. And that's part of the investment. So the investment is not in developing products, the investment in preparing graduations. During my last visit to Yerevan, we had a graduation ceremony. I was proud to see 175 people graduating within 1 year from our bachelor's, master's programs, including 7 new PhDs. It gives me pride to see that we are really seeing new talents coming out, studying in these nice new high-end disciplines, and continuing. Now, the reason we are growing more and more in Armenia is because we are able to bring in the newest scientific innovation, the newest technologies into the teams in Armenia. And that's, again, because we are retraining our workforce. So we don't just hire them and work with them for the next 10 years, 15 years, but rather we need to retrain them. That's, again, part of the investment, if you want. Now, most recently, we started working also with the schools. That is high school programs in science, in developing technological knowledge, in developing, and the recent one that we started is in data sciences. So we started an artificial intelligence course that we are actually the first graduates of which will be receiving their certificates tomorrow. And the first pilot project, we did it in Artsakh. It's an online AI course to train the kids from school age to think in terms of data sciences, to think in terms of artificial intelligence, so that they are prepared when they go to the university and continue later, will reach their points. To do that, though, we need to think of all the regions, Armenia and Artsakh. We cannot only operate in Yerevan. Yes, the majority of our talents, our workforce are coming from Yerevan today, but we have lots of talents all over Armenia, all the regions. So whatever programs we put in education, in science, has to think of the entire population, make sure that we bring in the entire youth into the right direction. That's why this most recent artificial intelligence course that we started, it's delivered in an online form. We are using the Armenian Virtual College, ABC, for that, and ABC is trying to provide it in any point in the country, whether it's in Artsakh or in Armenia. So that will help us again in disseminating knowledge. I see the entire investment, Armen. So the investment is not just developing new products, but rather investment is end-to-end continuum. Thanks. I want to congratulate you and Synopsys for arranging this program, the online program on artificial intelligence. I also want to add that since Minister Doumanyan is here, we are also launching in high schools, in 10 high schools next year, for all of our diaspora communities here, for you to know that starting next year, we will have the American AP systems in high schools, in 10 high schools. The pilot on artificial intelligence will be the vertical, and it will not only be in Yerevan, it will be in Yerevan 5 in Yerevan and 5 in Tavush region as well. So we're expanding and bringing that type of an educational infrastructure here. I want to commend the Minister for working very closely with us on arranging this, and we've announced this a few months ago. We'll go into structuring this, and this is one of those critical aspects of education. Now, we have roughly about 13 minutes left. I have a few questions here that I want to bring to our panelists. Mukhtar, I think this question, you would be properly, you will know the background, the data, given what you were doing in the parliament when you were a parliamentarian some time ago. So the question comes from our audience. It says state financing of science increased rapidly, but whether we increase the absorption capacity, and this is critical, whether we increase the absorption capacity of the scientific system accordingly, how can we increase that? And we recently did a study, and I want to give you a tip. From 2014, PhDs in STEM have been in steep decline. So people don't go to get PhDs in this particular area. So absorption capacity is as important as increasing those figures, because I know
People always complain to the government, we got to increase, and I'm for that. You know, it's one of the first things that we've been communicating as well, that percentage of GDP investment on scientific research needs to be increased, but also it cannot be just money. It has to be in line with absorption capacity as well. Շնորհակալություն հարցի համար։ Այո, միայն փողով չես կարող փոխել ամբողջ գիտական միջավայրը։ Դա կարևորագույն եւ կենսական պայմաններից մեկն է, բայց ոչ բավարար։ Այս որպեսզի մենք հարցին կարողանանք շատ հանգամանալից պատասխանենք, պիտի անդրադառնանք բոլոր շերտերին, այսինքն գիտության մեջ ինչ պիտի փոխեն գիտության մեջ, որպեսզի նաև եւ հետազոտական բաղադրիչը կարողանանք ուժեղացնել, հետեւաբար նաև արժեքները, որ դրա արդյունքում կստեղծվեն եւ կծնվեն ու կծառայեն։ 2019-ից սկսած մենք պարլամենտում սկսեցինք քննարկել բարձրագույն կրթության եւ գիտության մասին օրենքի նախագիծը, որը շատ եմ ցավում, բայց ցայսօր էլ չի ընդունվել։ Այդ օրենքի հիմնական ուրեմն առանցքում մենք դրել էինք նաև ֆինանսավորման մոդելի փոփոխությունը եւ բոլորովին նոր կառուցվածք էինք առաջարկում գիտական հաստատություններին, գիտական գործունեություն իրականացնող մասնակիցներին այս համայնքի եւ ես հույս ունեմ նաեւ պարոն Դումանյանը այստեղ ներկա է, որպեսզի նաեւ իր ջանքերով եւ նախարարության առաջնորդությամբ պարլամենտում վերջապես այս օրենքը կընդունվի, բայց ես ուզում եմ որպեսզի թեկուզ եւ հակիրճ, բայց անդրադառնանք ամեն դեպքում այդ շերտերին, որը գալիս է նախ եւ առաջ գիտնականի կերպարի ուրեմն ցավոտ, այս ցավոտ թեման ընկալումների մասին է խոսքը։ Տեսեք, որպեսզի մենք հասկանանք, թե ինչու օրինակ տեխնոլոգիական կամ STEM ուղղություններով բավական տխուր իրականություն ունենք, ասենք դիմորդների մասով, որտեղ վերջին տվյալները ամենևին լավատեսություն մեզ չեն ներշնչում, ասենք մանկավարժական համալսարանում ֆիզիկայի ֆակուլտետի բացառապես մեկ տեղ է ընդունելություն եղել, եւ սա խոսում է այն մասին, որ ապագան, եթե մենք կտրուկ փոփոխություններ չանենք, այդքան էլ լավատեսական չէ մեզ համար, բայց դրա արմատները գալիս են նորից անցյալից։ Տարիներ շարունակ, տասնամյակներ շարունակ, ֆիլմերում, սերիալներում, տարբեր սիթքոմներում ամենահարմար, ներողություն եմ խնդրում, անշուշտ ես սա ասում եմ չակերտավոր, ամենահարմար հեգնանքի եւ ուրեմն սատիրայի թեման եղել է գիտնականը։ Գիտեք, քանի որ Սփյուռքից շատ մենք հյուրեր ունենք, վստահ չեմ, որ բոլորը օրինակ ծանոթ են, բայց 90-ականներին, 2000-ականների սկզբներին ամենաշատ տարածված ուրեմն կատակներից մեկը դա ինժեներ բալան էր։ Հիմա ես ձեզ ուզում եմ ասել, որ գիտեք, այսօր աշխարհում պատերազմներում, քանի որ խոսք գնաց նաև անվտանգության մասին, պատերազմները հաղթում են ինժեներ բալաները, ֆիզիկոս բալաները, արհեստական բանականության մասնագետ բալաները, եթե ուզում եք խոսենք գրոտեսկներով կամ սատիրայով։ Եվ ցավոք սրտի, այստեղ եւս նախարարությունը եւ կառավարությունը եւ մասնագիտական հանրությունը շատ մեծ անելիք ունի։ Սկսած ֆիլմի արտադրությունից, այդ սերիալներից, գովազդներից, թատրոնից, երաժշտությունից, արվեստից, պետությունը պարտավոր է որոշակի, ես չեմ ասում ավտորիտար մոտեցումներով, ամեն դեպքում մենք մի երկիր ենք, որ ողջունեց եւ գնում է ժողովրդավարության ճանապարհով, բայց որոշակի նարատիվներ գոյություն ունի, որպես պետական քաղաքականությունը պիտի վերևից ներքև դելեգացնի։ Եվ ահա տողատակերով, հենց նույն մշակույթի եւ կրթամշակութային բաղադրիչով մենք բոլոր խողովակներով հանրության ընկալման մեջ պիտի մաքնենք այդ խայտառակ մոտեցումները։ Ես եթե ունենայի բավարար չափով ժամանակ եւ էներգիա, յուրաքանչյուր այսօր էլ կան որոշ ֆիլմեր, սերիալներ, որտեղ ձեռք են առնում գիտնականի կերպարին։ Այ գիտեք, շատ փոքր կարճ օրինակ ասեմ, երբ որ ճապոնական զարթոնքից հետո լրագրողը հարց է տալիս կրթության դեպարտամենտի ղեկավարին, ասում է լավ, որն է Ճապոնիայի հզորացման գրավականը, ասում է մենք ընդամենը մի բան ենք արել։ Անշուշտ ես հիմա մանկավարժների մասին կբերեմ օրինակը, բայց տարբերությունը մեծ չէ։
որտեղ նորից ու նորից ամեն ինչ գալիս է հենց դպրոցից։ Ասում եմ մենք ուսուցչին տվեցինք պատգամավորի չափ ուրեմն աշխատավարձ, նախարարի չափ ուրեմն հնարավորություններ եւ որոշում կայացնելու ուրեմն մանդատ եւ կայսեր չափ հարգանք։ Սա մեկ բաղադրիչ է, այսինքն մենք բոլորս նաև այստեղ, եթե ուզում ենք փոխել միջավայր, պիտի լծվենք այս աշխատանքին։ Ֆինանսական առումով որոշակի դրական դինամիկա այնուամենայնիվ կա, ես չգիտեմ նախարարը հասցրել է զուտ ժամանակային առումով ներկայացնել գիտության պետական կոմիտեի օրինակ repatriation grant-ի, այսինքն կամ ինտեգրման գրանտները, որը հնարավորություն է տալիս իհարկե ոչ միայն ազգությամբ հայերի, բայց հասկանում եք հիմնական թիրախը Սփյուռքայի գիտնականներն են, նվազագույնը ամսական $2000 աշխատավարձ ստանալ մշտական բնակություն հաստատելու եւ գիտահետազոտական խմբերում ներգրավվելու պարագայում եւ արդեն այս ամիսների ընթացքում ունեցել ենք 5 դիմում ազգությամբ 1 ռուս, 4 հայ գիտնականներ, top կլասի գիտնականներ են եւ սա ինչ որ մի ծրագիր է, որը սկսել է աշխատել։ Բացի այդ ուղիղ ֆինանսավորումը նաեւ սարքավորումների եւ հետազոտական ուրեմն միջավայրը հարստացնելու եւ հզորացնելու առումով իհարկե բավականաչափ քայլեր արվում են, բայց ոչ բավարար։ Ֆինանսավորման հետ կապված հարգելի ընկերներ, հարգելի հայրենակիցներ, տեսեք 18-19 թվականի ուրեմն ընթացքում ժամանակ $27 միլիոն է եղել գիտության բյուջեն։ Ուրեմն $27 միլիոն, եթե դու ֆիքսում ես որպես պետություն եւ ժողովուրդ, որ քո գիտության բյուջեն պիտի լինի $27 միլիոն, գրեթե դու խոստովանում ես, որ քեզ պետություն պետք չի։ Ու դու, չէ, պետություն եւ գիտություն պետք չի, հետեւաբար ոչինչ քեզ պետք չի։ $27 միլիոն մի հատ նորմալ գուցե տեխնոլոգիական ընկերություն կարելի է հիմնել, ինչ որ ներդրումներ անել։ Այսինքն լրջագույն խնդիրներ լուծելու համար բնականաբար կարճ պատասխանեց պարոն Չոբալյան, ես կրկնում եմ, բայց բարեբախտաբար կրկնակի մենք բյուջեն գիտության ավելացրել ենք, անշուշտ սա բավարար չէ, անշուշտ այն ամբիցիաները, որ մեր պետությունը իր առջև պիտի դնի, չի համապատասխանում այդ ֆինանսավորումը, բայց Արմենն էլ իր խոսքում նշեց, շատ կարևոր է, որ մենք հասկանանք ինչպես պիտի ծախսենք այդ գումարը, սա արդեն մյուս կողմն է։ Այսինքն մենք այս գիտության միջավայրին նաև պատրաստ ենք տալ $100-200 միլիոն, հասկանալով թե ինչպես եմ, արդյոք նրանք մի բան է, երբ դու փողը տալիս ես, եւ մի բան է, երբ այն չի ծախսվում։ Սա էլ մեկ այլ խնդիր է։ Thanks Մխիթարյան։ Ցանկանամ ավելի կոնկրետ ասեմ, կոնկրետ մի բան, որ ես կարծեմ, եթե մենք 4 հոգով կամ 5 հոգով ձևակերպենք 5 կոնկրետ շատ հասանելի խնդիր, որը կուզենք 1 տարի հետո երբ որ հավաքվենք այստեղ եւ ասենք, այս խնդիրը լուծված է, դա շատ մեծ փոփոխություն կբերի մեր կյանքում։ Մեր ոլորտում 2021 թվականին կար 20-21 հազար ինժեներ եւ դա կազմում էր մոտորապես $1 միլիարդ շրջանառություն Հայաստանի համախառն արդյունքում, որը գեներացնում էր մոտորապես $300 միլիոն հարկ։ 2012 թվականից մենք դպրոցներում ներդնում ենք ինժեներական լաբորատորիաներ։ Այսօր այդ լաբորատորիաներում սովորում են մոտորապես նույն քանակով երեխաներ, 18000 երեխա, որ 635 դպրոցում Հայաստանի սովորում են ինժինիրինգ։ Եվ իրենք պիտի գան եւ հաջորդ 20000-ները դառնան ոլորտի, հաջորդ միլիարդները դառնան GDP-ի մեջ, հաջորդ 300 միլիոնները դառնան հարկերի մեջ չհաշված այն գիտելիքի ակումուլյացիան, որը որ ստեղծում է այդ ամեն ինչի արդյունքում։ 600 լրացուցիչ լաբորատորիայի ներդրումը ընդամենը $6 միլիոն է։ Եվ դա կարելի է անել 1 տարվա ընթացքում։ Շնորհակալություն։ I would again touch the topic of investment. If we have, I would call again to our global Armenian investors who are looking to invest in Armenian startups or startups founded by Armenians elsewhere. In order to keep these kids in Armenia and use their talents, we need investments, we need companies, and they have to stay here, at least most of them. So it's just a call for everyone to give a deeper look on what we have, because we have a lot of things going on. And figure out where you can invest and take part responsibility and not just talk. Thank you.
I would like to second what Yerman said. We need to build stronger and better bridges between, exchange, scientific exchange between the word that we are not supposed to say and Armenia. Շնորհակալություն, ես կարծում եմ, որ մրցունակ պետություն ունենալու համար մենք պիտի ունենանք մրցունակ հասարակություն, խնդիրներ կատարող, խնդիրներ լուծող հասարակություն եւ դրա առանցքը մարդն է, որ ունի գիտական, մասնագիտական լրջագույն կարողություններ եւ մեր հիմնադրամի հիմքայլը հիմնադրամը հիմա ես խոսում այդ մասին, որ իր հիմնական առաքելությունն է հռչակել, կատարել մեծ ներդրումներ մարդկային կապիտալի բացահայտման եւ զարգացման գործում։ Հետևաբար, այս կոնտեքստում մենք սկսել ենք քվանտային եւ մեզոսկոպիկ ֆիզիկայի մագիստրոսական ծրագիրը, որի արդյունքում հայ ուսանողները հնարավորություն են ստանում աշխարհից ժամանած բարձրակարգ եւ աշխարհահռչակ բուհերում դասավանդող քվանտային ֆիզիկայի ոլորտում դասավանդող գիտնականների, մենք սրանով փորձում ենք փոխել նաեւ բուհական միջավայրը, տալ բացառիկ հնարավորություն եւ դրա համար մենք ստեղծել ենք համահայկական գերազանցության կենտրոն։ Եթե ասում եք call for action, եկեք համագործակցենք, աշխատենք, օգնեք մեզ կայացնել այդ գերազանցության կենտրոնը, որով չի բավարարվի միայն քվանտային ֆիզիկայով, բարձր տեխնոլոգիական ուղղությունները, STEM ուղղությունները, քիմիան, մաթեմատիկան, որովհետեւ սրանով է որ մենք ապագայում խնդիրները լուծելու ենք։ Ես չեմ ուզում որպեսզի սխալ հասկացվեմ։ Մեզ պետք են փիլիսոփաներ, մեզ պետք են լավ կառավարիչներ, մեզ պետք են լավ մենեջերներ, բայց այսօր կյանքը մեզ բերեց մեր հիմնադրամին, բերեց որպեսզի մենք դա վերցնենք որպես priority առաջնահերթություն